և հիշատակի պարտն ենք մենք տալիս, և նաև յուրովի այսպես հաշվետվություն ենք տալիս, թե ինչ է կատարվել և ինչ է կատարվում այսօր։ Սա մենք պետք է ֆիքսենք, և պետք է ֆիքսենք նաև այն, որ 44-օրյա պատերազմի հիմնական հանցագործը դա Ադրբեջանի Հանրապետությունն է, և Ադրբեջանը այսօր լինելով ագրեսոր, իսկ ագրեսորի կեցքը իր մոտ արտահայտվել է բոլոր ժամանակներում, 88 թվականից տարբեր բախումներ կազմակերպելով 92 թվական ագրեսորի պիտակը կպցնել Հայաստանին, հայ ժողովրդին, Արցախին, և նաև տարբեր պատժամիջոցներ կիրառել, իսկ պատժամիջոցները նա փորձում է և ճնշումներ կիրառել նրա համար, որովհետև պատերազմում ինքը հաղթել է, մենք պարտվել ենք։ Եվ կոնկրետ ձեր հարցի պատասխանը, 4 տարի է անցել, այս 4 տարվա ընթացքում ընդդիմությունը պայքարել է, ասեմ, որ ոչ միայն ընդդիմության, այլ նաև այսօրվա իշխանությունների ծրագրերում և կառավարության և արտահերթ ընտրությունների ծրագրերում, և նաև կառավարության այսօրվա ծրագրում, և նաև ազգային անվտանգության ռազմավարության մեջ նշված է, որ իրենք հանդիսանում են Արցախի անվտանգության երաշխավորը, և ավելին, մի քանի անգամ ասել եմ, և այսօր էլ ուզում եմ կրկնեմ, որ նույնիսկ ազգային անվտանգության ռազմավարության մեջ նշվել է, նշված է 4-25 կետում, որ ամեն ինչ անելու են բռնագաղթեցումը Արցախի ժողովրդի կանխեն, բայց իրանք չեն կանխել։ Հիմա մենք պայքարել ենք այդ պայքարի գործիքակազմը տարբեր է եղել, և ազգային ժողովում, և ազգային ժողովից դուրս։ Ազգային ժողովում մենք նախաձեռնել ենք բազմաթիվ օրակարգային միջոցառումներ, որոնք վերաբերվել են և Արցախին, և անվտանգությանը։ Այսօր ազգային ժողովի մեծամասնությունը, քաղաքացիական պայմանագիրը բոլոր առումներով դա մերժել է։ Մենք փորձել ենք պայքարել նաև ազգային ժողովից դուրս, այն արտահայտվել է մի քանի շարժումներում, հայերենի փրկության շարժում, միջև արտահերթ ընտրությունները, դիմադրության շարժումը, այսօրվա սրբազան շարժումը, բոլոր տեղերում էլ մենք կարծում ենք, որ փորձել ենք գեներացնել մեր ժողովրդի այն գիտակից մասայի մի մասը, որը որ պետք է կանգնի և թույլ չտա, որպեսզի Արցախը հայաթափվի և այսօր Հայաստանի Հանրապետությունը գահավիժի։ Նույնը իրականացնում է սրբազան շարժումը, բայց կարծում եմ, որ ընդդիմադիր դաշտը բավականին բաց է, ընդդիմություն ենք ոչ միայն մենք, այլ ընդդիմություն են տարբեր քաղաքական ուժեր, տարբեր քաղաքական հասարակական կազմակերպություններ, անհատներ, ներողություն, մի ընդհատեք էլի, անհատներ, մտավորականներ, որոնք որ կարող են այդ տեղը լրացնել։ Այսօր ունեն այն լծակները, որոնք դուք ունեք որպես հիմա օրենսդիր մարմնի լծակները։ Հիմա ես խնդրում եմ այդ հարուստ եւ այլն մի կոմ դրեք, հիմա այդ գործողություն անելու համար ես ֆրակցիայի ղեկավար եմ, ես ունեմ այն հնարավորությունները, որ ընձեռնված է ազգային ժողովում, դրանից բացի ուրիշ որևիցե մի կարողություն ես չունեմ, անձամբ ես կատունեմ ընդդիմությունը որպես հավաքական, ընդդիմությունը իր շրջանակներում, իր հնարավորության շրջանակներում այդ պայքարը մղել է, եկեք սրանով ավարտվենք, և մեզ անհրաժեշտ է ավելի լայն գեներացում ուժերի, ավելի լայն համախմբում, եթե դա լինի, մենք կհասնենք հաջողությունների։ Նույն ընդդիմությանը այսօրվա իշխանությունը ասում է, որ նվեր են մեզ համար, ձեր գործողությունները ըստ էության որևէ արդյունք չեն տվել, և ասում են, որ նույնիսկ ընդդիմադիր դաշտում գտնվող գործիչներն ասում են, որ ավելի լավ է հայտարարեն, որ պատրաստում են 2026 թվականի ընտրություններին, քան այսպես ժողովրդին հուսահատելու։ Մենք մեր պայքարը շարունակելու ենք ամենօրյա ռեժիմով, և երբ կունենանք այդ հաջողությունները, այդ հաջողություններին մենք կարող ենք հասնել։
Պարոն Օհանյան, մայր տաճարի վերաոցման միրոնօրինակի արարողության հրավերներ են ուղարկվել մայր եկեղեցուց մայրաթուրի կողմից։ Հայաստան խմբակցությունից ով է հրավիրված եւ մասնակցելու եք թե ոչ, հաշվի առնելով որ նաեւ վերնախավն է իշխանական մասնակցելու Նիկոլ Փաշինյանի հետ միասին։ Միրոն օրհնությանը ես հրավեր ստացել եմ, մի քանի պատգամավորներ էլ մեր խմբակցությունից ստացել են եւ մենք կմասնակցենք, այսօր ես հանգիր չեմ հիշում։ Կմասնակցեն։ Մի քանի պատգամավոր ինչպես է ընտրվել պատգամավոր։ Ես չգիտեմ ինչպես է ընտրվել, կարծեմ այնտեղ բոլոր պատգամավորները չեն հրավիրված։ Հրավիրված է այսպես ոնց որ խորհրդից, ղեկավար կազմից եւ մի քանի ճանաչված պատգամավորներ։ Այսինքն միայն հիմա այդ հրավերի համար էլ եմ ես պատասխանատու։ Չէ, ուղղակի հետաքրքրվում եք։ Պարոն Օհանյան, երբ Նիկոլ Փաշինյանը ժպիտով նկարվում է Էրդողանի հեղինակած գրքի հետ եւ նրա հետ ջերմ շփում է ունենում համենայն դեպս դրերով այդպես է երևում։ Դա ինչի մասին է խոսում, ավելի մոտենում ենք օրինակ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը, ինչ է ձեզ։ Գիտեք, հարաբերություններ կարգավորելը երկրի իշխանության պարտականություններից մեկն է, ընդ որում եւ ասենք ռազմավարական գործընկերների, քո հարևանների եւ նաեւ թշնամիների հետ, որպեսզի խաղաղության օրակարգը առաջ խաղաղության օրակարգը առաջ քաշվի։ Բայց երբ որ այդ հարաբերությունները պետք է արժանապատիվ լինեն, հա, երբ որ այդ հրավերը դու ոչ թե ստանում ես, այլ դու ես խնդրում, երբ որ դու ժպտերես դեմքով հանդիպում ես մի պետության ղեկավարի հետ, որը որ եւ ցեղասպանություն է իրականացրել եւ 1 տարի առաջ աջակցել է Արցախի Հանրապետության, Արցախի ժողովրդի նկատմամբ ցեղասպանություն, սա ես գտնում եմ, որ որոշակի չափով ազգային խայտառակություն է, նսեմացման պահ է, եւ ես գտնում եմ, որ ոչ միայն Հայաստանի Հանրապետության վրա են ճնշումները շարունակվում, այլ մեր հարևանները, այսպես կոչված չակերտավոր թուրք-ադրբեջանական տանդեմը գտել է այն ղեկավարին, որը որ պարտվել է, եւ այստեղ կոնկրետ ճնշումներ եւ կոնկրետ պարտադրանքներ իրականացնում են Փաշինյանի նկատմամբ Հայաստանի վրա, Հայաստանի նկատմամբ առավելություններ ունենալու համար։ Երբ որ դու ժպտում ես մի մարդու եւ գիրքը սեղմում ես քո կրծքին, որը որ ցեղասպանություն է իրականացրել եւ այսօր էլ նրանց ամենա մեծ ցանկությունը եւ ամենա մեծ նպատակը հայ ժողովրդի ոչնչացումն է։ Այսինքն, այո, ճիշտ է ձեր կարծիքով, որ եկեղեցին հրավեր ուղարկել է բարձրագույն իշխանության, հաշվի առնելով որ պահանջում էր նրանց հրաժարականը, ու նաեւ հաշվի առնելով առանձին բարձրաստիճան հոգեվորականների այսօրերի հայտարարությունները շարժման վերաբերյալ, որ ասում են եկեղեցին չի էլ աջակցել եւ այլն, սա ինչի մասին է խոսում։ Գիտեք, ես հայ առաքելական եկեղեցին հարգում եմ, ինքս հավատավոր եմ, ինքս քրիստոնյա եմ եւ գտնում եմ, որ մեր եկեղեցու ընդունված որոշումները համահունչ են այն իրականությանը, որոնք որ կան։ Ես չեմ քննարկում իրենք ինչ են որոշել, ինչու են հրավիրել եւ այլն, բայց այն, որ հայ առաքելական եկեղեցու նկատմամբ իրականացում է որոշակի նաեւ ոչ վայել հայ ժողովրդին, ոչ բարոյական շարժումներ, ոչ բարոյական գործողություններ, իմ համար անընդունելի։ Օրինակ Գառնիկ Դանելյանը մեզ այդ զրույցում ասել էր, որ ինքը չի մասնակցի, որովհետև սխալ է համարում, որ Նիկոլ Փաշինյանը հրավիրված են։ Դե ես չգիտեմ, հայ առաքելական եկեղեցու ղեկավարությունից կարող եք հարցնել։ Ձեզ չի կաշկանդում միաժամանակ նույն միջոցառմանը գտնվել։ Մենք տարբեր միլիոն միջոցառումներում ենք գտնվում միաժամանակ, նույն ազգային ժողովում, նույն, ասենք, նիստերի դահլիճում նստած աշխատում ենք, պարտավորությունն է, եւ ինչու պետք է ես կաշկանդվեմ այն հոգեվոր եկեղեցական միջոցառմանը, որը որ կոչվում է միրոն օրհնություն, եւ ասենք իշխանությունը լինի, իսկ ես չլինեմ, թող իրենք չլինեն, ես իմ պարտքը կատարելու եմ եւ գնալու եմ։